Egip, Egip, çavuştan Egip. Esken kovabrili, hınar ulu çınka, çıka. Çıka, bayderi, şina, stuna, çarçar velen, kırtın korşinelen, eli tok çıngan, mını mını. Utanasın trekan kinem, zamanım bakım. Ha. Başka zaman bahili bençeli, utanasın trekan kine elerten dimeleri benç. Es kan kırak olsun arayın. Önel es med zenki kırak olsun arayın. Seçin tasan tasan. Դե արդեն ոնց որ ասած 30 տարի այս կարգավիճակում եմ, մենք շատ ենք դուրս ընդհանրապես, ամուսինս նախկինում սպա եղել, կռվել, տեսել ենք բոլորը, տղաս որ ասախան բանում վիրավորվել և այլն, բայց ես արդեն ոնց որ արդեն սովորել ենք այս իրավիճակին, բայց արդեն համարյաս հարմարվել ենք, որ չի լինի, մեկ էլ միանգամից արդեն սիրտ չի դիմանում, փոքրիկ թորնիկ դրել եմ, սպային ուղարկել եմ Երևան, ինչ անեմ, ես մենք մնացել ենք. Թող հանդերին տա, տանը տա, գոմում տա, ոչ ամեն տեղ տա մնա մարդկային կորոշ չլինի։ Հույսով ապրում, ասում տարիքս մեծա, սորլի չեմ եկուտի, սորգրեմ եկուտ չեմ լիր։ Et huysa var denem. O da kıtın kov, şinas tanara, sarkas tanara. Miçevan kam es tarikam yes, çırçar böyle mamenin çarısı. Es vicakım, es kantım foti miçin, meta hasak martikin mın. Şaddır var ama sana. Bu olurla meclis pokur, menk zahmana parayım. Müşer hayazgı, hay simbura, hay tıkamartı. Մենք էլ պետք դիզենք կվերցենք դուրսենք կկրվենք նրանց են, ոչ նրանք վախ կոտանցք են, նրանք կրվեց չգիտեն, նրանք վախ կոտ են, շատ են, իրոք շատ են, մեզանի շատ են, զենքով են շատ կան, մարդ կտպանում են, բայց երերանք ծույլ են, մենք արդեն դրանում համոզվել ենք միշտ